Մերոնք եթե եմ կայք եթերում ես շարունակում եմ մերոնք շարքը բարելուց մերոնք շարքը շարունակում է դերևս ամերիկայի միացյալ նահանգներից ես հայտնի հոլիվուդյան դոլբի սպեցիալ կինոթատրոնում եմ այստեղ այսօր միջոցառում է առաջին հանրապետության հետ կապված մինչ այդ ինձ գրում են թե միթե դուք արտագաղթել եք բնականաբար ոչ չեմ արտագաղթել չեմ էլ պատրաստվում արտագաղթել պարզապես մեր հայրենակիցների մի Հայաստան էլ, այսպես ասած, քանակի իմաստով, այստեղ կա մի ուրիշ Հայաստան, արդեն ասել եմ, Ռուսաստանում կա եւ այսպես, պետք է հասկանալ, փորձենք հասկանալ, ինչը այնպես չեն կարել, որ մեր հայրենակիցները, այսպես ասած, շատերը նեղացած են մեզանից։ Եվ այսպես ամենքն եկել են այստեղ, կարող եք գլենդելում Ամերիկայում տեսնել տարբեր խանութներ, մեկը Կարաբալա ծաղկի սրահ է գրել, մյուսը, չգիտեմ, Ախտամար խանութ է դրել, մի ուրիշը Նոյան տապար ռեստորան է դրել եւ այսպես շարունակ։ Այդտեղ իրենց փոքրիկ հայրենիքն են ուզում ստեղծել ու պիտանի են փորձում լինել մարդիկ։ Եվ այսպես այստեղ Վարդան Գևորգյանը մի, այսպես ասած, հրաշալի պարախոմ ունի, բայց 3500 հոկյանոս դահլիճը պարզապես, այսպես ասած, տրակում է մարդիկ, կան եկել են հայկական պարլսեր, կան երեխաներ, այդ երեխաների մեջ ովքեր պարում են, որ հայերեն չգիտեն, բայց հայերեն պարում են։ Ահա այսպիսի իրականություն ունենք, տխուր է, նստեցի ներսը և հուզվեցի, ասում արեց Սասունն ու աշխարը զարմացավ, չգիտեմ աշխարը ինչքանով զարմացավ, բայց մենք զարմանալու բան ունենք, ամեն անգամ մայիսի 28-ին Սարդարապատի հերոսամարտը մեզ պիտի հիշեցնի, թե ինչ այնպես չեն կարել, որ մեր երկրի սրտում ազգովի համախմբվեցինք վերջնականապես, ու նոր մի մեծ կռիվ տվեցինք, մի փառահեղ կռիվ տվեցինք, բայց երկրի սրտում։ Պատկերացնում եք, ինչ վիճակին հասցվեց մեր պետականությունը, թեկուզ այն ժամանակ, ես չեմ կասկածում, նորից նույնն է եղել, նորից ինչ-որ բախտախտիր ստահակներ եկել են, և ուրեմն մենք Սարդարապատի հերոսամարտ ենք ունեցել։ Մի քիչ էլի հետ գնանք մեր պատմությանը, պատկերացրեք, տարիներ առաջ, 91, 92, 93, 94 թվականներին մենք ազգովի, որ ասում եք գուլպագործող տատիկից սկսած, կրվող տղաով ավարտած, ամենքս ամեն ինչ արեցինք, որպեսի Արցախը ազատագրենք, որպեսի մեր հայրենիքը վերջապես, այդպես ասած, 7 դարյա չլինելուց հետո կարողանանք ճշմարիտ գործանել և ինչ դուրս եկավ։ Ինչ ստացվեց, կորցրեցինք մի քանի թափթփուկի պատճառով, մարդիկ մոռացան, որ այդ հայրենիքը արյան ենք ձեռք բերել, մարդիկ պարզապես ապականեցին հայրենիքը, այսօր ինչ-որ նախագահ կոչված տահակներ շնորհավորում են և ասում են լավ Հայաստան է լինելու, այդ լավ Հայաստանը սարքեցին իրենց անդասերակ լակոտների համար միլիոնավոր, 100 միլիոնավոր դոլարների արժեքով, այսօր նորից խոսում են լավ Հայաստանից, թե մենք կստեղծենք, տրված էր ու չստեղծեցին։ Մեր շատ հայրենակիցներից շատերը այստեղ են եկել հենց այդ տարիներին, մեկը դժվարությունից է խուսափել, մյուս անարդարությունից է խուսափել, մեկը չի կարողացել իր զավակի, այսպես ասած, առօրյան հոգալ, տարական հացի փող ստեղծել, ահա այսպես այս տրամաբանությամբ։ Եվ այստեղ գիտեք ինչ են ասում, ասում են Հրանուշ Հակոբյանը, երբ Սփյուռքի հանձնակատար դարձավ, մենք սաղս իրանից էինք փախել, եկել գորում էր, ասում էր արի տուն, գայինք, ինչ անեինք, բայց իր գիտություն Նիկոլ Փաշինյանի ասեմ, որ Զարեհ Սիրանյանն էլ այստեղ այն հարգանքը չունի, որ գուցե պիտի ունենար Սփյուռքի հանձնակատարը։ Մնացած բոլոր առումներով մեծ երկիր, մեծ հնարավորությունների երկիր, օրենքի երկիր, ես պատտվում եմ այստեղ և երազում, ինչն եմ ես խանգարում, որ մենք մեր երկիրը այդպես օրենքի չենք կարողանում սարքել, որ չենք կարողանում օրենքներով կարգավորել, մեկ ժողովուրդ ենք, մեկ էթնոս ենք, մեծ հաշվով մեր երկրում, իսկ այստեղ աշխարհի էթնոսն է խառնված, էլ հայեր, էլ չինացիներ, էլ ճապոնացիներ, ամեն ինչ, ինչ կուզեք, բայց բոլորը կառավարվում են հմուտ գրված օրենքներով և ապրում են, այստեղ գալիս ստեղծում են ու էլի հոգիների մեջ Հայաստանն է, հոգիների մեջ մեր երկիրն է։ Ես այսօր
me sajikov yerazakov kalinei sardarapatum kagana ikanastei mikharin taganeris et zavakneris et kanochos et gutse et khari kokhkov antseler mer heros papere et zamanak et pai herosnerits heroze bats esterem yev vstayev esteri dyurakanchura aisora yerazume linel sardarapatum bolore yerazumen unenal hayrenik bolori yerazank et hayrenikin pet galne yev Հայաստանի իշխանությունները խնդիր ունեն, մեծ խնդիր ունեն, պիտի ամեն ինչ անենք, որ այդ մարդկանց հավատը վերականգնենք, որ Հայաստանից ստեղծագործական խմբեր կան, պետական պատվերով կան, գան այստեղ ներկայացնեն հայ երկը, հայ պարը, սփյուռքը ամեն անգամ լրացուցիչ, այսպես ասած փոխաբերական իմաստով, մաքուր արյան կարիք ունի, մշակութային առաջընթացի, չգիտեմ գրական ստեղծագործությունների, մարդկային հարաբերությունների հավատի վերականգնման եւ այսպես շարունակ։ Ահա այսպես մոտավորապես մի քիչ ամփոփիչ, բայց դեռ էլի կհանդիպենք Ամերիկայի միացյալ նահանգներին։ Անուշ կացեք, միտ մնացեք։